Բարև ձեզ, Թշնամին Որոտանի մոտակայքում է արդեն, այնտեղ ոստիկանական զորքեր է տեղակայել, ձեր դիտարկումները կխնդրեմ։ Ճիշտ ասած, չգիտեմ, տեղյակ չեմ, ասենց ասեմ։ Չգիտեմ, թող կառավարությունն է սա ամեն ինչ, ես ով եմ։ Իսկ մտահոգված չեք։ Մտահոգությունն էն է, որ ամեն գլխավորը պետք է ճիշտ կազմակերպի, ճիշտ սկզբունք դնի, որ հաղթահարենք այս ամեն ինչը։ Ձեզ ապահով զգում եք Հայաստանը։ Նո, նորմալ է։ Վստահում եք իշխանություններին։ Մասամբ։ Ինչ ասեմ, այդ իրանց քաղաքականությունն է, իրանց նպատակները, մանր-մանր կռիսի պես գալիս են։ Իսկ մեր ղեկավարության հեչ վերջը չի։ Ոնց որ տենց էլ կա, ոնց որ նախորդ պայմանավորված հարցը բանելն է, բանավոր, գրավոր չկա, բայց ինչ անում են, ձեզուն չկա, ոչ մի բան չկա։ Դա նշանակում է, որ իրանք արդեն նախորդ գիտեն ամեն ինչը, ոնց արնելու, ինչ արնելու։ Կարծում եք Նիկոլ Փաշինյանը համագործակցում է Թշնամի… Տենց է երևում, գործն է ցույց տալի, որ մեկը չի, երկուսը չի, երեքը չի, միշտ էլ երևում է, որ այդ ձևի ինչ-որ պայմանավորվածություն ունենք։ Ես կարծում եմ պատերազմից հետո, հետ պատերազմյան ժամանակաշրջանում նման զարգացումները սպասելի էին և զարմանալի բան չկա։ Կարծում եմ սառնասրտորեն պետք է վերաբերվել այս հարցերին և ժամանակի ընթացքում այս հարցերը իրենց լուծումը կստանան և պետք չի շատ ավելնորդ կրքեր բորբոքել։ Ճիշտ է, անցանկալի երևույթներ են, բայց միաժամանակ նաև ցանկանում եմ ասել, որ պետք չի կրքեր բորբոքել, պետք է համբերատար այս հարցերը լուծում ստանան և բնակչությանն էլ կոչ եմ անում լինել ավելի զուսպ և ավելի խոհեմ։ Այսինքն ոչինչ չանեն, սպասեն, ինչին սպասեն։ Չէ, մեր ազգաբնակչությունից այս հարցում և ընդհանրապես այս հետպատերազմյան ժամանակաշրջանում միայն զսպվածություն և խոհեմություն է պահանջվում և իշխանություններին նեցուկ լինել, այլ ոչ թե ասենք ավելնորդ հռետորաբանությամբ զբաղվել։ Իհարկե բացասաբար։ Իսկ ձեզ ապահով զգում եք Հայաստանում։ Չգիտեմ։ Վստահում եք իշխանություններին։ Այդ էլ չգիտեմ, արդեն։ Կոմենտարիաներ չանեմ այդ ուղղությամբ։ Ես կանկրետ նի չեմ իմ անում, տոչնի չեմ կարա ասեմ էլ, նի չեմ նա։ Ձեզ ապահով զգում եք Հայաստանում։ Զգում եմ, եթե ազգային ժողովում լինի ժողովրդական բևեռը, ազգային ԱԺԲ-ն։ Հիմա այսինքն չկա ձեր նախնդրեք։ Հիմա չկա, չէ, ոչ։ Միայն եթե ազգային ժողովրդական բևեռն լինի… Իսկ ինչով եք համոզված այդքան, որ նրանք լինեն ամեն ինչ լավ կլինի։ Համոզված եմ։ Ինչով եք համոզված։ Դե որտեմ տեսնում եմ իրանց արած աշխատանքը։ Հիմա եթե ժողովում չեն, ազգային ժողովում չեն, իսկ լինեն 100%-ով կանեն ամեն ինչ ապահովության համար ազգի։ Դե դա երկրի համար առաջի հերթին ազգային անվտանգության խնդիր է, որը հետագայում շատ մեծ խնդիրների առաջ է կանգնացնելու, այսինքն իրանք ամբողջովին տիրապետելու են ինֆորմացիան երկրում, ինչ է մտնում, օրինակ արտերկր Իրանից, որը որ խնդիրը որ պետք է լուծվի անհապաղ։ Նիկոլ Փաշինյանը ադրբեջանական տեղանուններով է վերջին շրջանում հանդես գալիս, այսինքն մեր տեղանունները ներկայացվում են որպես ադրբեջանական տեղանուններ, համամիտ եք նրա հետ։ Եթե իրականում օրենքով մեր տեղանուններն է ադրբեջանական անվանումներ տալիս, իհարկե ոչ, բայց դա դեռ հարց է։ Շատ վատ է։ Ձեզ ապահով զգում եք Հայաստանում։ Ոչ այդքան, բայց ուղղակի այդ վիճակը շատ աննորմալ վիճակ է։ Իսկ ինչով է պայմանավորված այդ աննորմալ վիճակը։ Դե պետք է ինչ-որ քայլեր արվի, սա չի կարելի, վերջապես պետությունը պետք է արժանապատվություն ունենակ, թե չէ։ Ոտ կառավարման հետևանքը կա։ Ձեզ ապահով զգում եք Հայաստանում։ Գիտեք ինչ, ես խոշակարում եմ, ես մենք միշտ մտածում ենք ջահելների մասին, մենք արդեն սարից իշտում ենք, մենք մտածում ենք ջահելների մասին, շատ վատ է,
Երկրի վարչապետը հանդես է գալիս իր հայտարարություններում ադրբեջանական տեղանուններով, հա, այսինքն մեր տեղանունները անվանում է ադրբեջանական տեղանուններով, այս մասով համաձայն եք? Իհարկե ոչ, իհարկե ոչ, ոնց կարող եմ համաձայն լինել.